Երեկո էր, երբ մտանք Քոլատա գյուղ։ Օրվա այդ ժամին հնարավորություն ունես տանոթացնել ընտանիքի բոլոր անդամներին։ Խաչատրյանների տան բակում մեզ առաջինը դիմավորեց Զարիա տատիկը, ում հետ զրույցի բռնվելը այնքան էլ դժվար չէր։ Այս ընտանիքում բոլորն իրենց անելիքը լավ գիտեն։ Օրինակ, տարեց այս կնոջ պարտականությունների մեջ է մտնում օջախի կրակը անմար պահելու գործը, իսկ հինուն օրերի մասին Զարիա տատիկն իր կարծիքն ունի։ Դու ջրի գինտակ են տեսինք սուվերան, առանց վարասման մի կուտր հացով աղսել եմ, մենք տելևիզորի տանը, ամեն ինչը տանը չենք անյա կառավարտելու, մատան, մենք լավա։ Տարիների հետ Զարիա տատիկը տնային տնտեսության մեջ իր դիրքերը որոշակի օրեն զիջել է հարսին։ 18 տարի ամուսնաց հացում, ես գյուղում, ծնված, ես գյուղում հարս եկած, դե իրեք երեխա ունեմ, երկու ուսանող խոխայա, մինե աշակերտա, դե մուքը չչարում ենք, էշենում ես, բոստան ենք անում, հեվան ենք պահում, չչարում ենք լի, որ մեր խոխեքի կարենք ուրյաս նպատակներին հսցնենք։ Դե ես է կյամում կողը կթեմ, ախր հիվան ավնք զբաղվում, մեր կուվեն պաները տանում ծախում, մեր խոխեն վար ձերը տամ, սատեք հո, հո, սատեք է, եկ, եկ, բիժո, է, բիժո կա, է, է, եկ, է, բիժո, սատեք։ Եպիշ, դես ես դի չչրվելավ, ես կուվնտակ են, են կուվնտակ են, ինչ անեք, մեր խոխեք նստա հանցավնք պահում լի, վեր չչարվենք ուչ հուսկը պահենք, հո։ Գյուղում ապրելու և ժամանակի հետ քայլելու համար միայն հողագործությամբ կամ անասնապահությամբ զբաղվելը բավարար չէ, ասում է Հասմիկ Խաչատրյանն ու հավելում։ Աշխատատեղերի առկայությունը այստեղ նույնպես անհրաժեշտություն է, ինչը տեղացիների համար թեկուզ ոչ մեծ, բայց կայուն եկամուտ կապահովի։ Անասուն ենք պահում, դաշտերին վարում, բոստաններ ենք անում, բայց բուստանը մենակ մզատ էլի ծախու կարմ չկնում հանեք, ոս ժավ հասցունում ենք մեզ համար։ Մեր հողը այդքն սննդալնի հող չի, որ եկամուտ մուկ օգտվի դրանա։ Կարտնը կթում, պաներ անում, պաները տանում, բազարում վաճառում։ Որտեղ է լինիս, պիտի գործ անես, ուզումս քաղաքում, ուզումս շենում, պիտի գործ անես, վակայես ապրես։ Բնության օրենքն է, քեզ միշտ հզոր ու կենսատու ես զգում այնտեղ, որտեղ արմատներդ են։ Մենք գոհ ենք մեր գյուղան, ամը քաղաք, քաղաք, քաղաք լայն չի վերածած, լոխ էլ գյուտում ենք, ախր ուրումա չէ ինը մնում քաղաքում է ես։ Դուզ աստեղ պատար չչարմունք շատա, բայց ստեղ էլ իրան ինձ իր ես ուղունը, եշաց հունց, իթե մի կուչ իր պաձեշ կայինի գյուղացում, գյուղում էլ կարլի է նորմալ ապրած։ Աշկը սպեցալում, սորը 40 տարեկան տղայում մեր տանը կուչիրու ես ումուկ 4 հոխայինք, իմ հեր Եշենումս ծնված, եշենումս մծացած, սաղթյան կանսնապահ մարդալել էտ պիրմոցում ու պենումը, նպատակս նայա, վերշենը նորիցում ասում, զարգանա, ճուղավորվ է, մունք էլ կարենք մեր խոցու նպատակներին հասցնենք։ Իսկ ապրելն ավելի հաճելի և իմաստալից է դառնում, երբ սեպական քրտնիքով ստեղծած բարիկներն ես վայելում։ Ահարդի, մին կովը կթալես, մինա մամաց ուրպեր։ Հացը բուրում է հողից միջև եթերը, խղճի ստուրուկն եմ նորից ու գլխի ստերը, ակամայից հիշեցին մեծ Սահյանի տողերը։ Ահա այսպես մասն ու թոնրի հացի բույրը սեղանի շուրջ բոլորից աշխատավոր գերդաստանին, ժամանակն է ամփոփել ոչ միայն օրվա կատարածը, այլև հետևություններ անել անցած ու ապրած օրերից։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր